Ոչ այնքան դոլարի արժեզրկումն ու դրամի արժևորումն է գործարարների գլխին պատուհաս դարձել, որքան դրանց հետևանքով ստեղծվող անկայունությունը։ Գինեգործության ոլորտում, օրինակ, ֆինանսական տարին նախորդ սեպտեմբերից են պլանավորել պայմանագրեր կնքել ու լուրջ չէ գործընկերների հետ խոսել անընդհատ փոփոխվող թվերով։ Գործնական պայմանավորվածություններ են միգուցե փոխվում, ու բնական է, սա արտադրություն է, արտադրությունը բիզնես է, բիզնեսը եկամուտ է իրենից ենթադրում, այսինքն սկսում ենք մտնել լրիվ ուրիշ գործընթացների մեջ։ Ոլորտում բոլորն են կանգնել արտահանման խնդիրների առջև, դեպի Ռուսաստան ուղղությունն է միայն այս պահին շահեք անվիճակում, բայց հայ գինեգործների արտադրանքի արտահանման աշխարհագրությունը մեծ է։ Ռուսաստանի հետ կապված հիմա մեզ ձեռը տալիս արտահանման գինը հիմա մեր օկտինա ոնց որ ավելի, բայց դա մի մասն է կազմում, այն մնացած մասը կազմում է Եվրոպա, չգիտեմ, աշխարհ տարբեր երկրներ ու կոնկրետ խնդիրներ ենք բախվում։ Նախորդ տարի այս ժամանակահատվածում Սամվել Մաչանյանի ընկերությունը բոլոր արտահանումներն ավարտել էր։ Այս տարի դեռ ոչ մի արտահանում չի իրականացվել, այն դեպքում, որ արտահանման 11 ուղղությամբ են աշխատում։ Մեր արտադրության մոտավորապես 45-50%-ը արտահանվում է, մնացածը վաճառվում է տեղական շուկայում։ Հետևաբար այս տարի ունենք այդքանով պակաս արտահանում։ Ու նույնիսկ եթե գործարարները կարողանան միջոց գտնել արտահանման համար, խնդիր է նաև ճանապարհածախսը, կտրուկ է թանկացել մի քանի անգամ։ Չինաստանը, գիտեմ, այն վաղ դեպ 4000 էր, հիմա դարել է 10000 դոլար։ Ամեն ինչ ազդում է մեր վրա, մեր գնային քաղաքականության վրա։ Ոլորտում պետության աջակցության կարիքն է զգացվում։ Մանթաշյանց գործարարների միությունն արդեն իսկ առաջարկներով դիմել ու հանդիպումներ է ունեցել Կենտրոնական բանկի, ֆինանսների և էկոնոմիկայի նախարարությունների հետ։ Այս պահին որևէ բան չի արվել։ Կարևորը հասկանալ, որ կա խնդիր ու այդ ինչ որ մեկի կապրիզը չի, դա հստակ կա խնդիր ու այդ խնդրին պետք է լուծում տան։ Թե ով ու ինչպես պետության որոշելիքն է, կարևորը ոլորտին դժվար պահին հենարան դառնալն է, հատկապես միջազգային շուկայում հայկական գինու գրաված պատվավոր տեղը ուրիշը կարող է զբաղեցնել։ Ու երբ որ մենք նորից վերականգնենք, այդ նշանակում է, որ մենք սկսելու ենք ոչ թե զրոյական կետից, այլ հակառակը, մի հատ հետ ենք գնալու, մի հատ հետ կետից ենք սկսելու, որտեղ մեր տեղը արդեն զբաղացրել են։ Հայկական արտադրողները նույնիսկ աջակցության մեխանիզմներն են հուշում, կոնկրետ առաջարկներ ունեն, արտոնյալ վարկերից մինչև սուբսիդավորում։ Ավելի, չգիտեմ, սուբսիդավորել, ինչ-որ մի բան անել, մթերման ժամանակ 20%-30% ընդհանրեն պետությունը թող վերցնի իր վրա, 100 դրամ թող 150-ը մենք տանք, 50-ը ընդհանրեն պետությունը, մի ձև, այդ էս մի ինչ-որ մի քայլ էր։ Մի քանի տարի հետո, երբ որ ես ոլորտ արդեն ոտքի կանգնի, կուժեղանա, ինքը արդեն կունենա շատ ավելի մեծ հնարավորություններ, այո, շատ հնարավոր է, որ ոլորտը հենց ինքը պետությանն ասի, օքեյ, շնորհակալություն, մինչև էս պահը մեզ աջակցելու համար, բայց էս պահից սկսած մենք արդեն էս ամեն ինչը կանենք։ Ի դեպ, գինին այստեղ դեռ վաճառում են նույն գնով, ինչև նախորդ տարի, մինչդեռ դրա արտադրության ծախսերն ավելացել են։